Ադրբեջանցի ռազմագերին արդեն 10 օր է Արցախի հիվանդանոցում են, նա վիրահատվել է, հայտնի է անունը։ Ադրբեջանցի ռազմագերի Յուլսիվ Նուրադին Բախտիարողլուին Արցախում համապատասխան բուժօգնություն է ցուցաբերվել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը Արմենպրեսի հետ զրույցում նշել է, որ ըստ անհրաժեշտության ռազմագերիներին ցուցաբերվում է մարդասիրական բուժօգնություն և վերաբերմունք։ Նրան մարդասիրական կանոններին, միջազգային իրավունքին և մեր ներպետական օրենսդրությանը համապատասխան բուժօգնություն և մարդասիրական վերաբերմունք է ցուցաբերվում։ Նա ըստ կարիքի վիրահատվել է և ոչ միայն ինքը, մնացածին էլ համապատասխան բուժօգնություն է ցուցաբերվել և ցուցաբերվում, նշել է Բեգլարյանը։ Ինչպես հայտնեցին Արմենպրեսի աղբյուրները, Արցախից վիրահատված ռազմագերու անունը Յուլսիվ Նուրադին Բախտիարողլու է։ Ռազմագերին արդեն 10 օր է, ինչ հիվանդանոցում է և ստանում է համապատասխան բուժօգնություն։ Հոկտեմբերի 15-ին էլ ահա սոցիալական ցանցերում տեսանյութեր տարածվել, որտեղ Ադրբեջանի բանակի զինվորները գնդակահարում էին հայ ռազմագերիներին։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը նույն օրը անդրադառնալով տեսանյութին հայտարարել էր, որ այն Ադրբեջանի կողմից պատերազմական հանցագործության հերթական ապացույցն է։